Ազիզ, այդտեղ լավ մարդ է ամեն։ Ազիզ, էսի շատ է, Ազիզ, դու դուրս կգաս գործից, գլուխս ֆռաց։ Նայ, ուրեմն, Ազիզ, այսի դնում ես այստեղ։ Տեսա՞ր, ան, Ազիզ։ Լիան, մի հատ էս բանը պահի, այսօր գենդեր փախեմ, գնամ տենամ ինչ եմ հագնում։ Այ որը հագնեմ այդ գենդերային փարթին։ Ազիզ, որ խնդրեմ կասես, կանաչը հագնեմ, թե սևը։ Կանաչը։ Լավ դե, Ազիզ, ուրեմն սևը կհագնեմ։ Ոնց էլ չլինի, դու անճաշակ կլինես, Ազիզ։ Ուրեմն այսօր գնում եմ Լուիսի երեխու այդ գենդերային այդ փարթին, երեխու օրենտացիան, այդ բանը պիտի հասկանանք։ Լսի, կարամ գարաժից Բենթլին հանեմ, Բենթլիով գնամ։ Ոնց Բենթլին փչացած աչքից կարա քշես։ Ես չեմ քշի, շոֆերը Գեղամին կասեմ կքշի։ Այսինքն հո դու անուղեղ չես։ Վեր, ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Ազիզ, ոչ մի տեղ էլ չեմ գնում։ Խի։ Քեզ ինչ խի, մնում եմ քեզ ասել։ Մամա։ Ազիզ, մի հատ հեռախոսս տու զանգեմ Տարոլը հոգեբանից։ Ասմիկ, այսօր շատ դժվար օր եմ ունեցել, կարանք մի հատ վիրտ անենք։ Ու տենց պատասխան ինձ տվեց։ Ասմիկ, մի հատ քարտը գցի, ասա ինձ, այդ մարդը սիրում ա, թե չէ։ Մեկ էլ մի հատ մատրիցաս նայենք, հասկանանք, խի եմ էս աշխարհ եկել։ Դե որ խնդրեմ, միանգամից այդ քարտը կգցես, ասես Լուիս երեխին աղջիկ ա, թե տղա, էլ չգնամ հասնեմ ընդ։